Մոնինգ ջան, ընդամենը վարկյաններ անց այստեղ մեզ մոտ տաղավարում կհայտնվի շատ սիրված երգչուհի Նարինե Մկրտումյանը, եւ մենք կարծում եմ շատ հետաքրքիր զրույց կունենանք առավոտ գիշերով, իսկ հիմա լսելու ենք գեղեցիկ կատարում Ամո Ադամյանի եւ հենց Նարինե Մկրտումյանի գլխավորությամբ, այսպես ասած, գարունը բացվել կատարումն ենք վայելելու եւ մեր հյուրին հրավիրելու ենք տաղավար։ Արփի Քեցի կյանքը ի վարխոսքերով քո վերջի ջահել կյանքը զառնացա նամատես դու ամիրա խորտակեցի կյանքը ի վարխոսքերով քո վերջի Ցաղիկների մեջ նստած Սիրո քանքշանքների մեջ Բուրմունքներով քո տարված Գարնանուր պան ու շահով Ցաղիկների մեջ նստած Սիրո քանքշանքների մեջ Բուրմունքներով քո տարված Կյանքի սիրը հարայց մեզ Կարոտում եմ երջանքեզ Ինձ մոտ արի իմ անգի Կարնանք ենք ուշ վարդի Կյանքի սիրահար այսպես Կարոտում եմ երջանքես Ինձ ոտարի մանգի Կարնանք ենք ուշ վարդի պես Կարուն եմ ացվել Քենթացե Քենթացե Կարուն է բացվել Իմ սիրտն է լցվել Իսկ ես Քենթացե Քենթացե Քենթացե
Վերադարձանք թաղավար, գարունը բացվել, իրոք առաջին իհարկե գարուն չի բացվել, դեռ աշունն է վերջանում, բայց բոլորը սպասում են գարնան բացմանը։ Նարինե Մկրտումյանն է այստեղ թաղարում, Նարինե ջան, ողջունում ենք քեզ, ասում ենք բարի լույս։ Ես էլ եմ ողջունում բոլորին, բոլոր ունկդիրներին, լավ եմ լսում, ռաս մեկ է։ Շատ լավ, շատ լավ։ Ես ասում եմ ողջունում։ Անհարմար է, այսպես։ Հա, Նարինե ջան, ասենք խոսենք, կփորձենք, դե մեզ մոտ էպես է, այսպես է։ Ոնց է տրամադրությունը։ Հեանալի։ Շատ լավ, շատ ուրախ ենք քեզ տեսնել, կարծում շատ հետաքրիր հաճելի զրույց կլինի քեզ հետ։ Եվ Նարինե ջան, սկսենք մի անգամից, այսպես ամեն ինչի ինչից սկսվեց, հա, սկսվեց ամեն ինչ իհարկե 4 տարբերակից։ Վայ, էդ էլ է քիչ։ Շատ լավ, ոնց ես քեզ հիշում եմ։ Արմենն ամեն ինչ է հիշում։ Եթե հիշեր, դա Արմենը պետք է հիշեր։ 4 փոքր էիք, չէ՞։ Չէ, մենք էլ էինք փանած 4 տարբերակ։ 4 տարբերակ, 4 մոլոր։ Չեք հիշում, 4 տարբերակն ենք հիշում։ Միշտ 4 տարբերակ։ Շատ բարդ դրության մեջ եք դրում, էլի։ Նայ ջան, ոնց առհասարակ իհարկե ոնց ստացվեց 4 տարբերակ խումբը, ոնց ստեղծվեց։ Դուեր, քնարիկներ, չէ, եթե չեմ սխալվում, քնարիկներ, գոհարներ եւ Միացյալ Նահանգներում է հիմա ու մյուս գոհարը ով Հայաստանի Հանրապետությունում է եւ երկում է մեր գոհար Հովանեսյանը։ Գոգ ջան, ողջունում ենք քեզ։ Նայ, փաստորեն տվյալ պարագայում խումբը ստեղծվեց, հետո խումբը ծրվեց եւ այսպես յուրաքանչյուր, ну պրակտիկապես, հա, դու թե քնարիկը, թե գոհարը, այստեղ ապրող գոհարը սկսեցին արդեն մենահամերներով ելույթ ունել, հանդես գալ եւ շատ հաջող, չէ, այսպես ասեմ։ Չէ, մենահամեր չենք ունեցել մենք, երբեք ես մենահամեր չունեմ։ Չէ, մեն ոչ թե մենահամեր ներողություն, սխալ, անհատական։ Հա, անհատական, հա, անհատական, հա։ Ոնց ստեղծվեց խումբը եւ ինչու ծրվեց։ Խումբը ստեղծեց Երկի պետական թատրոնում էինք աշխատում այդ ժամանակ, ազգային երաժշտական մրցանակաբաշխության ժամանակ 2005 թվականին հեռավոր։ Հա, բարձրացանք բեմ հարթակ առաջին անգամ բացում արեցինք ու այդտեղից սկսվեց մի հարթ, ու ոչ այդքան հարթ ճանապարհ։ Խումբը գոյատևեց ընդամենը 6-7 տարի, ու բայց ընդամենը 6-7 տարի, հասկանում ես ինչ շատ է։ Ընդամենը 6-7 տարի, այդ քիչ բան չի քեզ ասեմ։ 6-7 տարի 4 գեղեցիկ սեռի ներկայացիչ մի խմբում, դու հասկանում ես այդ ինչա, այդ հերոսությունն է։ Լավ, ուրեմն հաշվենք, հերոսն է, ես մտածում եմ, որ դա քիչ, որովհետև այն ժամանակը, որ արդեն պիտի վայելենք այդ ամեն ինչը, ինչ որ աշխատանքով բերել ենք, հասցրել ենք այդ կետին, ու ամենից ծրվեց նրանից, որ Գոհար Հովանեսյանը որոշեց երկել առանցին իր այդ իրանց ժողովրդական, իր աշխեր։ Հա, ու ես, հա, ազգագրական երգերը ու Հայաստանում միջև այսօր էլ ինքը միակ աղջիկ կատարողնա, որ այն պրիման է, այսպես կարող եմ ասել, տենց եղել է, տենց կա։ Կա։ Դայնպես որ Գոհար ջան, ողջունում ենք։ Լավ ես արել, որ դուրս ես եկել։ Շատ լավ ես արել։ Եվ իսկ դու արդեն սկսեցիր այսպես որ ոճի մեջ առհասարակ։ Դու սկսեցիր էստրադային ոճի մեջ։ Այսպես թե այնպես ես էստրադային ոճում եմ երգում, այն հետո տենց մի փոքր հիասթափություն կար, որովհետև չէին կանչում համերգների, տենց հավատը դու կաս շոր։ Նորից հեռու, այտեն չէին կանչում այդ երգերը, էլ է։ Կանչում դգդ դգդ դգդ։ Բացի դրանից էլ այդ երգը միայնա կապչուն որպես անհատ քեզ չեն ճանաչում, որպես 4 տարբերակով են ճանաչում, որպես անհատ Նարինե Մկրտումյան քեզ ոչ մի համերգի չեն կանչի։ Հետո սկսեցինք ակումբներում երգել, հետո ռեստորաններում, որ միջև հիմա էլ երգում եմ, ու այդպես սկսեցին քավերներով, տարբեր երգերով, հիմա արդեն նոր տեսահոլովակներով, բանը։ Դե խոսանք դեռ այդ նոր տեսահոլովակի մասին, բայց արի նոր մեկնաբանություններից է խոսենք։ Մերլինի Իսկանդարյանը ասում է գեղեցկուհի ու տաղանդավոր Նարինե ջան, շատ հաճելի է տեսնել ռադիո ջանում ձեզ։ Արտակը Մկրչյան ասում է, մենք շատ-շատ սիրում ենք ձեզ։ Հասմիկը Մկրչյան գրել է, բարի լույս, ողջունում եմ երգչուհի Նարինեին, ուրախ ենք տեսնել ձեզ, ողջունում եմ նաև բոլոր հաղորդավարներին։ Ես չգիտեմ, որ ինձ այսքան մարդ սիրում ու ճանաչում։ Ոնց քեզ շատ-շատ սիրում են, դու անգամ չգիտես դրա մասին, դու ու քեզ ոչ թե հիմա ասում են 4 տարբերակի Նարինա, այլ ասում են Նարինե Մկրտումյան, այ դու դրան արդեն եկել հասել ես, այնպես որ դու ես որ մազերս ցենց խառը գնում եմ խանութում առևտուր անելու, ինձ ասում են, վայ դու քեզ տեղ եք ապրում, ասեմ, բայց դու ինձ որտեղից եք ճանաչում։ Տեսար, 4 տարբերակից։
չէ, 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 մազերը խառնված են։ Երիտասարդ աղջիկ էր, դժվար էին ճանաչել, մենք արդեն 4 տարբերակով էլ չեն ճանաչի երիտասարդ։ Չէ, չես կարող, այդպես համամիտ չեմ քեզ հետ, որովհետև շատ հնարավոր է, դե այսպես եւ 4 տարբերակից միևնույն է, այնուամենայնիվ 4 տարբերակը դնենք։ Բայց 13 տարի, 13 տարի անցել է։ 4 տարբերակը, նայ, ուրեմն այդ տեղի աղջիկը եւ 8 տարեկան ա եղել, որ երեխի ճանաչի։ Դա հիմա կարող է։ Ինչ անենք, այդ երեխան 8 տարի լսել է 4 տարբերակ եւ 4 տարեկան։ Այդ նախի չեք հիշում, զարկ, ժողովուրդ, զարկ, զարկ։ Շատ լավ։ Նայ ջան, մենք կանդրադառնանք իհարկե դեռնոր քո տեսալովակի սպասվող կխոսենք, մի քիչ էլ իհարկե կխոսենք քո շրաշալի բալիկների մասին, բայց հիմա ուզում եմ մենք անցնենք մեր առաջին խաղին։ Առաջին չէ, խաղին առասարակ, որը մեր հյուրերը տանցենք ասում, խոսքը ցող գտիր բառը, այսպես է կոչվում խաղը։ Ուրեմն երեք հատ երգ ենք լսելու միասին։ Քեզ կարող են այդ երգերը լինել շատ ծանոթ, օրինակ Արփին Անգիր գիտի բոլոր այդ երգերը, որոնք հնչում են, չգիտես որտեղից գիտի, բայց գիտի։ Դիտեպես լեմ երիտասարդ։ Դու լսում ես։ Արփի 4 տարբերակը դու լսում ես օրինակ։ Իհարկե։ Լսում ես, չէ՞։ Այո։ Այսինքն 4 տարբերակ եւ 4 տարբեր զարկ։ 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 Ես 4 տարբերակի երգերը չեմ հիշում, բայց խմբին իհարկե հիշում եմ, այո։ Երգերը արդեն ես էլ չեմ հիշում։ Մենակ մենք ենք հիշում, ոնց հասկացա ես ու դու ինքդ հիշում։ Բանատները, ստեղ 4 տարբերակը խփած ուզիս։ Դու կիսմա ձայնը անջատած ուղակի նայել է։ Ես հենց հիմա եմ 4 տարբերակ հիշում։ Չէ, չէ։ Լավ, Նանջան, հիմա մենք ուրեմն երեք հատ երգ լսելու ենք, երգը ընդհատվում է, ամեն մի երգ կընդհատվի 4 տարբերակ, 4 տարբերակ, 4 տարբերակ, 4 տարբերակ, 4 տարբերակ քեզ ասելու եմ, ճիշտը պետք է ընտրես։ Ուրեմն Արփին եւ Մոսը քեզ կոգնեն անպայման, որովհետեւ Արփին շատ այսօր տրամադրված է, շատ շատ համառոն են, այսպես տրամադրած որ քեզ օգնի, Մոսն էլ կոգնի։ Գերաթմբիր, տմբրագեր։ Եվ կտեսնենք կհաղթես թե չէ։ Պատրաստ ես։ Պենց բարեր են լինելու։ Չէ, բարեր լավն են լինելու, շատ լավ բարեր են լինելու։ Բարերի հետ կապած միայն։ Նայն ջան, եթե հանկարծ դու իմանում ես, չշտապես ասել տարբերակ, որովհետև կարող է ուրիշ տարբերակ լինի, ճիշտ է, որովհետև պենց երկեր են մեր մոտ։ Իսկ 4-ն են տարբերակները։ 4 տարբերակ, այո, ինչպես միշտ 4 տարբերակ։ Բայց այդ 4-ի մեջ պարտադիր ճիշտ է, հա՞։ Մի հատը ճիշտ է, մի հատը ճիշտ է, երեքը սխալ։ Եվ գնացին գտիր բառը Նարինե Մկրտումյանը հետ հենց իմ անցենք ացնում եւ հուսով ենք Նարինեն անպայման կհաղթի եւ մենք իհարկե կտանք այդ հրաշալի նվերը նրան։ Սիրահարեմ սերեմ ուզում, սիրահարեմ սերեմ ուզում, մեկ հատ համբյուր դուրի, սիրունս մեկ հատ համբյուր դուրի, ոչինչ Արի հետս քեզ տանեմ Նարին ջան, հիմա ես գնում եմ։ Չէ, մի գնալը սպասի։ Ուրեմն արի հետս քեզ տանեմ, առաջի տարբերակը շարունակությունը։ Տանեմ մեր տունը պահեմ։ Ահա։ Երկրորդը՝ արի հետս քեզ տանեմ, օրը գիշեր քեզ սիրեմ։ Երրորդը՝ արի հետս քեզ տանեմ, մի հատ кайֆո տեղ գիտեմ։ Ընդ кайֆոն դանգի, նե՞ վայտան։ Եվ չորրորդ տարբերակը՝ արի հետս քեզ տանեմ, ծեծեմ ու քյուֆտա սարքեմ։ Այսինքն մսավաճար տղամարդ է։ Ուրեմն տանեմ մեր տունը, պահեմ, օր ու գիշեր քեզ սիրեմ, մի հատ кайֆո տեղ գիտեմ, ծեծեմ ու քյուֆտա սարքեմ։ Այս 4 տարբերակից մեկը ճիշտ է, դու պետք է դասանան։ Ավելի հաճելի մսավաճար է։ Հաճելի տարբերակը օր ու գիշեր սիրելն է։ Օր ու գիշեր սիրել, իհարկե հաճելի է։ Միանշանակ օր ու գիշեր քեզ սիրեմ ես ընտրում, ոչ թե օրինակ մի հատ։ Ես տենց կանեի։ Դու տենց կաներ։ Այսինքն արի հետս քեզ տանեմ, օր ու գիշեր քեզ սիրեմ։ Չենք ընտրում տարբերակ, օրինակ արի հետս քեզ տանեմ, մի հատ кайֆո տեղ գիտեմ։ Այ кайֆո տեղ գիտեմ, օր ու գիշեր քեզ սիրեմ, էդ էլ կլնի։ Վերջում է ծածեմ քյուֆտաս։ Հայաբար էլ է, ծածեմ, վերջում ծածելն անպայման, որովհետև այդ ամեն ինչից հետո միշտ ծածելն է գալ։ Իսկ մենք բոլորն էլ կա, բայց ես Մերլինը ասում եմ, մենակ դուք սենց բան կանեք Արմեն։ Դուք, այսինքն դուք, ես, մենք, մենք Արմեն Թադևոսյաններս։ Շատ լավ, օրը գիշեր քեզ սիրեմ, օրը գիշեր քեզ սիրեմ, Նարինե Մկրտումյան ընտրես տարբերակը, իսկ դա ճիշտ է թե ոչ, մենք հիմա կլսենք, բայց լերկու հատ ունենք, աչքի հետը կրվենք հեսա, ոչինչ պատմեն, գնացինք։ Արի հետս քեզ տանեմ, տանեմ մեր տունը պահեմ, սիրեմ Եմ ոչ մի քիչ
Չէ, մի վարկյան, երկողը բնականաբար տանելու էր տունը պահեր, բայց ես այդ տարբերակը չեմ սիրում։ Չէ, բայց տունը չէ տանելու պահեր, տանելու էր, որ ու գիշերն են սիրել։ Չէ, որ սենց երկեր է երկում, հաստատ տունն է։ Նարին ջան, տանեմ մեր տունը պահեմ ճիշտ տարբերակն է, չնայած քո տարբերակը ավելի ճիշտ էր, որ ու գիշեր քեզ սիրեմ, ավելի լավ էր, տրամաբանական էր, որովհետև տանեմ մեր տունը պահեմ, որն է, կարող է, չգիտեմ, ինչա որ տունը պահի, է, մի հատ էլ, է, այ քեզ հայտարարությունները, տանեմ մեր տունը պահեմ, կարող իրա, է, չէ, ժայնացա։ Բայց սխալ էր հավանաբար, մենք 0 պարտում ենք, բայց երկու հատ ունենք, պետք է փախտենք։ Ես ուրեմն պարտել գնացինք։ Չէ, պետք է հաղթենք։ 1-0 առաջը մենք պարտվում ենք, ես կխնդրեմ, որ կարծում եմ Արփին Մոսնե կօգնեն, երկրորդը կհաղթենք անպայման։ Գնացինք։ Աշնան գիշեր է, հազար մի քանի, ես էլ չգիտեմ, ինչ պետք է լինի, այս ինչ կրակ է, այդում է հոգիս, երնեք չգայր, ինձ մոտ սիրելի։ Այս ինչ կրակ է, այրվում է հոգիս, երնեք չկա էլ ինձ մոտ սիրելիս։ Հիմա շարունակությունը։ Ախ Մերի, Մերի, դու սիրուն Մերի։ Մերի։ Մերի, երկրորդը։ Ախ Նելի, Նելի, դու սիրուն Նելի։ Երրորդը, ախ գեղամ, գեղամ, դու անդուր գեղամ։ Օպա։ Դե տարբերակա։ Եվ չորրորդը, ախ մեջքս բռնվեց։ Նարինե, մեր հետևորդներից Մերլինը հուշում է, որ Արմենը շատ հաճախ խապուսիկ է լինում։ Ցուրտ է, խապուսիկ է։ Ախ մեջքս բռնվեց, այ չորրորդը։ Տապասիա չկար։ Տապասիա չէ։ Նայ, այս ճրակը արվում է հոգիս, երնեք չկա էլ ինձ մոտ սիրելիս, հետո ախ Մերի, Մերի, դու սիրուն Մերի, ախ Նելի, Նելի, դու սիրուն Նելի, ախ գեղամ, գեղամ, դու անդուր գեղամ, ախ մեջքս բռնվեց։ Գեղամ։ Գեղամ, մեջքս բռնվեց, գեղամ։ Հուշում եմ, գեղամ։ Գեղամ, այս անգամ չէ։ Այս անգամ չի։ Շատ անհարմար բան ստացվեց։ Մերին։ Մերին քեզ թվում է։ Նայ, շատ ինչու ոչ գեղամը։ Մի քիչ հաճելի չի գեղամը։ Մի քիչ հաճելի, հա, առավել եւս անդուր գեղամի։ Անդուր գեղամի։ Նայ, Նար ջան, այս ինչ կրակ է արվում է հոգիս, երնեք չկա էլ ինձ մոտ սիրելիս։ Մենք կարող ենք դա հասկանանք սիրելիներից ո՞րն է։ Նայ, եթե սիրելիս, ախ Մերի, Մերի, դու սիրուն Մերի, լավա։ Եվ ախ Նելի, Նելի, դու սիրուն Նելի։ Նելի, երևի թե Նելի։ Նելի, սիրելիս։ Որտե՞ղ Մերին սիրելիս Նելի։ Չէ, ես Մերի։ Մերի։ Թե Նելի։ Նելին ճիշտ է, բայց ես Մերի եմ ասում։ Արի, ես առաջ եմ նայ, սիրելիս, սիրելիս, նայ, անգամ եթե մենք այսպես խոսենք դրամաբան, սիրելիս, լիս, լիս, Նելիս։ Նելիս։ Հասկացա՞ր ինչ եմ ասում այդ դրա համար։ Ես գիտեմ, որ Նելիս է, բայց ուզում եմ առաջարկում եմ Նելին անենք։ Լավ, Նելին։ Նելին ընտրեց Նարինե Մկրտումյան այս տարբերակը, իսկ դա ճիշտ է, թե ոչ, հիմա կլսենք եւ վերջին երրորդ հիմնական երգին կանցնենք եւ կտեսնենք կախտես թե չէ լսեցինք։ Ես էլ չգիտեմ, ինչ պետք է լինի, այս ինչ կրակ է, այդում է հոգիս, երնել չգայր, ինձ մոտ սիրելի։ Ախ Նելի, Նելի, դու սիրուն Մերի, աչքերի գույնը Նելի, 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 ճիշտ տարբերակը, բրավո, ջջջ, ծապարում ենք Նարինեն, Նարին ջան, 1-1 Մեկ-մեկ հիմա վերջի երրորդն է, ես խնդրում եմ բոլոր ուժերը մեր կենտրոնացնենք միասին և փորձենք, որպիսի դու անպայման հաղթես։ Ուզում ես հաղթես, թե ուզում ես պարտես։ Չէ, ի՞նչ ա նվերը, ասենք։ Ուրեմն նայ, նվերը այս ա, նայ, ես հիմա ցույց տամ։ Հա, հա, տենց ա, մեր մոտ է էժանի մեջ ա, ամեն ինչ տենց։ Չկա։ Չէ, ուզում եմ հաղթեմ անպայման։ Ուզում ես հաղթեմ։ Ես դրանից չունեմ։ Դրանից չունես։ Սա վերջինն է մնացը։ Սա որ ռադիոն մանգակ չա գտնիս։ Սա պրոն է։ Դրեցի։ Եվ այսպես վերջին երրորդ երգի հատվածն ենք լսում եւ այնուհետեւ կտեսնենք այս խաղում Նարինեն հաղթեց թե ոչ։ Նրանով դեմի շորի։ Գիշեր ցերեկ ճանաստե։ Չեմ գնա մինչև դուրս գա։ Շենք համպյուրը տա։ Ապա չեմ գնա մինչև դուրս գա։ Ժամիտ մերն եմ արի շենք համպյուրը տա։ Հոգան եմ լավ գիտես, համոզվել ես շատ անակար, ուզե դուրը չեմ ասես, սավատան եմ։ Ու դե դուրը չբացես, ցավը տանեմ, այդ շատ կարևոր է, ցավը տանեմ։ Շարունակությունը, ես կտխրեմ առանց սեր։ Երկրորդ տարբերակ, ու թե դուրը չբացես, ցավը տանեմ, կմեռնեմ ես առանց քեզ։
Երորդը, ուտե դուրը չբացես, ցավը տանեմ, ես քո ցավը չեմ տանի։ Եվ երրորդը, ուտե դուրը չբացես, ցավը տանեմ, պատուհանից ներս կգամ։ Ուզում եմ հանգը հասկանամ, սկզբից կգարցես մի հատ։ Մեծ սիրով։ Ես կտխրեմ առանց սեր, կմեռնեմ ես առանց քեզ, էլ քո ցավը չեմ տանի, պատուհանից ներս կգամ։ Ես էր։ Հա, ես չորս տարբերակ։ Չէ, սկզբից եմ ուզում գարցես։ Սկզբին ես ուզում, օք, հա, ուտե դուրը չբացես, ցավը տանեմ, ես կտխրեմ առանց սեր, ուտե դուրը չբացես, ցավը տանեմ, կմեռնեմ ես առանց քեզ, ուտե դուրը չբացես, ցավը տանեմ, էլ քո ցավը չեմ տանի։ Ուրեմն թող չմեռնի, կտխրեմ ես առանց սեր։ Ես կտխրեմ առանց սեր։ Հա։ Իսկ չես ուզում վերջի տարբերակը ներսես։ Ուտե դուրը չբացես, ցավը տանեմ, պատուհանից ներս կգամ։ Ոչ կարելի է դա։ Իհարկե կարող է։ Պատուհանից է։ Բայց որ հարկում են ապրում ինձ։ Դե համարենք 6։ Չի կարող։ Հի ալպինիստ է ինքը։ Լավ, 4-րդ տարբերակ։ 4-րդ տարբերակ, շատ գոյով։ Պատուհանից ներս կգամ։ Համոզված ես։ Դե որ ասում եք։ Չէ, ես չեմ ասում։ Ես օրինակ Ես է Կարմենը խափուսիկ է երբեմն։ Նայ, ես օրինակ ինչի չեմ ասում, որովհետև ինքը շատ դրամաբար։ Նայ, եթե դուրը չբացես։ Հետաքրքիր տարբերակ ատ պատուհանից ներս կգամ։ Հետաքրքիր է, բայց եթե մարդը նայ, ասում ես, դու եթե դուրը չբացես ու ցավը տանեմ հետո ասում։ Գուցե կմեռնեմ առանց քեզ։ Չէ, դե չի, ինչի մեռնի։ Չի մեռնի։ Բայց կտխրի առանց սեր։ Տխրելը հա կարա լինի տարբերակ ատ։ Տխրելը ասացի ես։ Դե որն ես ընտրում։ Տխրելը։ Դավիթ, ինչ գիտես որ դա ճիշտ է։ Անպայման չի ճիշտ լինի։ Բայց ես ուզում եմ որ ճիշտ է լինի։ Դրա համար գուցե, չգիտեմ, գուցե պատուհանից ներս մտնի, արի փորձենք։ Բայց դրամը բանական չի, բայց հնարավոր է։ Բայց ասում եք Արմենը խաբուսիկ է։ Այդ շատ բան են ասում։ Ոչ ես դեմ։ Մենք Արմեն Թադևոսյաններս երբեմն շատ ցուտ ենք ու մե պատուհան։ Չինգաչուկան ենք դավ։ Չինգաչուկ։ Օպա, Արմենը հաղթեց։ Ես հաղթեցի։ Վերջինը պատուհանից։ Վերջինը պատուհանից ներս կգամ անտրամաբանորեն, մենք ընտրեցինք այս տրամաբանը, որը ոչ մի տեսակի տրամաբանություն չունի, բայց հաշվելով որ նաև Մկրտումյան ընտրեց այդ տարբերակը, դրա համար կլսենք այս պահին ճիշտ տարբերակը։ Չեմ հավատում, չեմ հավատում, չեմ հավատում, չեմ հավատում, ասեց Նարինե Մկրտումյան, Նարջան, դու հաղթեցիր, ես քեզ շնորհավորում եմ, խին։ Արփինե ջան, խնդրում եմ, ներողություն, բրն, Արփի ջան, խնդրում եմ, ահա, այս նվեր, այս մրցանակը մենք հանձնում ենք Նարինե Մկրտումյանին, Նարինե ջան, դու հաղթեցիր, ապրես դու։ Հրաշալի, դու իրոք շատ հրաշալի։ Շատ, այո, շնորհակալ ենք քեզ, դու հաղթեցիր եւ միշտ այդպես հաղթանակներ ու միշտ սենց մրցանակներով գնաս տարբեր տեղերից։ Անիրական։ Իրեն գրը։ Անիրական։ Նայ ջան, հիմա ես ուզում քզեմ քո հրաշալի բալիկների մասին։ Ես գիտեմ, որ Ինեսան իր եղբայրից 4 տարով մեծ է։ Եվ գիտեմ, որ Ինեսան չի սիրում երգել, բայց սիրում է պարել։ Ինեսան սիրում է երգել, ուղղակի լավ չի երգում։ Ինչի՞։ Չունի լսողություն ու չափի զգացողություն։ Բա ու դու տենց հեշտ մերվում ես, ասում ես, դե չունես ուրեմն նույնը։ Հա, որովհետև տաղանդ որ տրված չի երեխային, ես ի՞նչ անեմ, մորթը զորով չի կանում։ Բայց ի՞նչ լավ, ապրես դու, ապրես, ապրես։ Իսկ գոնե Փարի գնում է երեխան։ Չէ, Փարի գնում էր 5 տարի Դեվ Սոֆի Դևանի մոտ գնաց Փարի։ Հետո հասկացա, որ չի սիրում դուրս եկել, հիմա Պաթուհան թատրոնում է, նրա երկայացումները խաղում։ Ահա, այսինքն դերասանական։ Հա, այդ արմով տաղանդ վրա հաճ։ Դա սիրում է։ Հա։ Ու բացի սիրելուց նաև տաղանդը կա մեջը, բայց երկելու առումով չէ։ Երկելու առումով չէ։ Այս տղաս լավ է երգում, նաև դաշնամուրը շատ լավ նվագում։ Ահա։ Իսկ առասարակ երգում է քո երգերը, թե։ Չէ, ես երգ չունեմ, ես ուրիշ երգերն եմ երգում, cover եմ անում։ Ինչ կապ ունի։ Այս տղաս է։ Տարբեր երգեր երգում։ Ամենայն դեպս լավ երգում է եւ կուզենաս որ նույնպես ինքը շարունակի այսպես քո ուղին դառնա։ Միմիայն եթե երգի Գուրգեն Դաբղյանի նման, հա, միմիայն։ Այսինքն ժողովրդական ու շատ մաքուր։ Իսկ եթե երգի օրինակ Էլտոն Ջոնի նման, ոչ, ոչ, ոչ էլ օրինակ Սթիվի Վոնդերը։ Չէ, Հայաստանում ոչ։ Հայաստանում ոչ։ Այսինքն եթե ինքը Հայաստանում Սթիվի Վոնդերի նման երգի, դու դեմ ես։ Հա, ես դեմ եմ։ Ես ժողովրդական երգից լինի ու զարգացած լինի ժողովրդականը
տիրապետի այնպես կոկորդի մասին է խոսքը եւ գիտելիքների մասին է խոսքը, որ ուղակի այնպես լավ խաղանող երկիչ չլինի ժողովրդական։ Շատ ճիշտ այ մատ խոսում։ Այ ինչ կա դու են ասում ես շատ ճիշտ տեղը տեղին, ու այսպես տեղն ես դնում ամեն ինչը, ապրես։ Ես կարծում եմ դու այդպես էք շարունակես եւ անպայման առասրա կդասիրակես այնպես, որ անպայման քո տղան կդառնա ժողովրդական երգիչ եւ դու կպարտանաս դրանով, իսկ իհարկե Ինեսան առհասարակ իր դերասանական արվեստով կփայլի եւ դու կցույց կտաս, միշտ կգնաս բեմադրություններ կգնաս, կսայս իմ աղջիկն է։ Դա աստված։ Անպայման այդպես է լինելու։ Լինելու, այո։ Ես ուզում եմ հավելել, որ մեր լայվերում շարունակվում են մեկնաբանությունները, Մերլինի երևի թե ինքնին համար պարզեց, որ Նարինեն բավականին անիչական երկչուր է, բացի նրանից որ շատ է սիրում Նարինին, ինչը պատահելան մեն։ Ոչ, ոչ, ոչ։ Եվ մեր հետևորդները հարցնում են Նելի երգի անունը, իրենց շատ հետաքրքիր է։ Նելի է։ Նելի է։ Դժվար, դժվար, եթե Նելի մասն խոսքը գեղամ լիներ արում։ Իսկ ով է երգում ավելի մանրամասն։ Այ դա արդեն գիտեք բավականին շատ լուրջաց է, որ մենք ես գիտեք, որ առասարակ ունեմ պայմանագիր, բոլոր այդ երգիչների դրամա չեմ կարող ասել։ Մերլինը հավելում է, որ ծան։ Իրանք։ Հա։ Իրանք միշտ կան։ Մերլինը հավելում է, ձեր տղան ինքը իր նմանել երգելուց շատ գեղեցիկ է երգում, չգիտեմ հասցրել է լսել թե ոչ։ Facebook-յանի մեջում կա մի երկու տենց տարբերակ։ Եվ Նաննե ջան, վերջնամասում կխնդրեմ մոտակա քո առասրակ ինչ է սպասում, քո պլանների մասին պատմես։ Ես գիտեմ, որ շուտով այն նկարահանվելու է, եթե չեմ սխալում, Անդի արի գնանք Հայաստան, տեսալովակ։ Արդեն բեմում երգել եմ մի քանի անգամ, ոչ համերգային բեմում, արդեն գիտեք, կորպորատիվ երեկոներին երգել եմ, շատ լավ արձագանք կա, լավ պարում են, ուրախանում են, այսպես ասած, այսօր ինչի վրա որ աշխատում ենք։ Տեսահոլովակն էլ գեղեցիկ տեսահոլովակ է ստացվել Հայաստանի բոլոր այն կարոտած վայրերը, որ դրսում ապրող հայերը կուզենային տեսնեին այն հոտը, շունչը, փորձել ենք մտցնել այդ տեսահոլովակի մեջ, շուտով արդեն եւ մի քանի օրից ինքը արդեն պատրաստ կլինի, եթերում կլինի։ Շատ լավ։ Ասեմ, որ Անդի հետ կա այդ պայմանավորվածությունը, այսինքն ինքնա գլուխ չեմ վերցրել, երկու այո, տեղյակ է, այո, այո, հա։ Կողմ է եղել, շատ լավ։ Կողմ է եղել, այո։ Եվ այսպես շարունակ, այնց որոցում գծած պլաններ ունենք, որ այսօր այստեղ, այս ժամին այնտեղ, բան չի, աշխատում ենք, ընթացքում արդեն ինչ կլինի, կլինի, կիմանանք։ Բայց ամենան դեպս հեռանկարներ կան։ Հա, կան, աշխատում եմ։ Հա, երեխեք, ամուսնացան, երեխեք ունեցան, մեծացրեցինք, էլ արդեն այնտեղ շատ հոգսեր չունենք, անցել ենք աշխատանքին։ Հա, բայց միչև այդ ինչ էր անում։ Դե երեխա ենք պահում, չէ, երեխա ենք պահում, դժվար է պահել փոքր, հիմա արդեն մեծ են, իրանք իրանց են պահում, ես էլ գործում եմ։ 4 տար բերակ։ Զարկ, ու զարկ։ Նան ջան, շնորհակալ ենք քեզ անչափ այսօր մեզ մոտ հյուր գալուն, կարծում եմ շատ լավ զրույց մեր եղավ։ Շատ պոզիտիվ մտնոլորտ է ձեզ մոտ, շատ հաճելի է, ոնց որ տան մի անկյունում բազմոցի նստած զրուց ենք, իրա հետ ուղղակի էս միկրոֆոնն ու էս խանգարում այդ էլ չլինի։ Ոչինչ, հա, մի տան մեջ է կա մի անկյուն, որ միշտ ջղայնանում ես այդ անկյուն, գնում ես ուզում ես սպառականներին չնստես։ Կամ էս խալին իջա պատած վրա։ Ես քտոտը ստես փոշի։ Նան ջան, նորանոր հաջողություններ ենք քեզ մաղթում, նոր երգեր եւ իրոք այսպես չնայած այսպես մոտակա պլանները, այսպես հեռանկարներ դեռ չկա, բայց ամեն դեպս կստեղծվի, ես կարծում եմ։ Կան, ուղղակի դրանց մասին խոսել ես չեմ սիրում, լինի կամ ներկայացնեմ։ Հա, այնպես թող շատ լինի, որ մենք միշտ բոլորս տեսնենք, ուրախանանք եւ ասենք, այ Նարինն է նոր երգը, Ապրինն է Նարինն, այսպես։ Շատ շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ հյուրընկալության համար։ Ապրեք։ Ապրեք։ Ապրեք մոտ։ Ես բացահայտեցի, որ ինձ ճանաչում են ու սիրում են։ Բայց դու չի՞ր տենց քո։ Դե ես տենց եմ։ Չի, չի։ Լավ, լավ։ Չէ, Նանը ջան, այլ տենց բաներ մի ասա։ Այո։ Մոշ ջան, Արփի ջան, մենք էլ Նարինե հետ գնանք։ Շնորհակալ ենք ձեզ, որ մեզ հյուրընկալեցիք ձեզ մոտ։ Անչափ։ Դուք շարունակում եք։ Մենք շարունակում ենք, այո, ձեզ ենք շնորհակալ։ Ձեզ ենք շնորհակալ ու հենց հիմա ձեզ առաջարկում ենք ճանապարհել հենց Նարինեի քեզնից հետո երգով։ Շատանից հետո ոնց հասկացա։ Այո, լսելու ենք ձեզ, ճանապարհելու ենք, մենք մնալու ենք, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Նարինե Մկրտումյան, քեզնից հետո։ Լսում ենք։ Amen, amar, amen, zomer, amen, ka.
կհիշեմ, որ կյանքում կա նաև աշու Չգիտեմ երբ, չգիտեմ ոնց է պատահու Որ սիրածը հեռանում է մորանու Չգիտեմ երբ, ոնց է լինու Չեմ ուզում ես հավատալ, չեմ հավատում Քեզնից հետո, քեզնից հետո ինձ հիշատ տալ Մնաց մի երկ, առանց երկինք, առանց հատակ Արագացնե, բայց առանց սով, առանց հավակ Ես երկեցի ու մնացի նորից մենակ Ես հետ անցած ամեն մի ժամ, ամեն վարկյան Ես կհիշեմ երազի պես կախարդական Չգիտեմ երբ, չգիտեմ ոնց կմորանա Գիրկը տանուշ ու համբույրը անմահական Չգիտեմ երբ, ոնց մորանա Չեմ հավատում ու շրկաս, ոնց հավատամ Քեզնից հետո, քեզնից հետո ինձ հիշատակ Մնաց մի երկ, առանց երկինք, առանց հատակ Արագացներ, բայց առանց սով, առանց նավակ Ես երկեցի ու մնացի նորից մենակ Քեզնից հետո, քեզնից հետո հիշատակ Մնաց մի երկ առանց երկինք առանց հատակ Բոլորի պես դու էլ անցար այնպես արակ Ես երկեցի ու մնացի նորից մենակ Չկաս, ոնց հավատամ քեզնից հետո ինձ հիշատակ Մնաց մի երկ, առանց երկինք, առանց հատակ Արագացնել, բայց առանց սով, առանց նավակ Ես երկեցի ու մնացի նորից մենակ քեզնից հետո Ես երկեցի ու մնացի նորից մենակ